Տրատվական ռադիոյի եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ, այսօր հյուրընկալել եմ դոկտոր Ֆիշ ձկնաբուժական կենտրոնի տնօրեն Աննա Գևորգյանին։ Շնորհակալ եմ շատ մեզ մոտ լինելու համար, թերևս մեր ռադիո լսողների և նաև ինչու ոչ ինձ համար նոր ասպեկտ, նոր ոլորտ և ուզում ենք հասկանալ, թե ինչ է դոկտոր Ֆիշը։ Նախ ողջույն Տաթև ջան, շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Դոկտոր Ֆիշը իր բնույթով առաջին եւ միակ ձկնաբուժության կենտրոնն է Հայաստանում, որը արդեն գործում է շուրջ 5 տարի։ Մենք ներկայացնում ենք ձկնաբուժության ծառայությունների փաթեթ, որը որ գրեթե բոլոր հիվանդությունների համար ունի դրական ազդեցություն։ Լավ, նախ ուզում ենք հասկանանք, թե երբ է պետք դիմել այս մեթոդին։ Սա յուրաքանչյուր մարդ ինքն իր նախաձեռնությամբ է դիմում, թե բժիշկն է ուղղորդում, ինչպես է կատարվում, երբ պետք է հասկանանք, որ այ արդեն հասունացել է դոկտոր Ֆիշին դիմելու, այսպես ասած, պահը։ Տեսեք, ինչ որ առհասարակ մեր ծառայություններին դիմելու համար ցուցումներ հարկավոր չեն։ Ծառայությունը կարող եք դիմել թե որպես պրոֆիլակտիկ, թե որպես կոնկրետ խնդրի լուծման համար ձեռնարկվող միջոց։ Ինքը ոչ դեղորայքային բուժման տարբերակ է, այսինքն հիմնականում բժիշկների կողմից չի նշանակվում, բայց այցելելու դեպքում խրախուսվում է, բժիշկներն իրենք էլ ընդունում են, որ պրոցեդուրան լրիվ դրական ազդեցություն է ունենում հիվանդությունների համար, մի շարք հիվանդությունների համար։ Եվ ինչ որ կոնկրետ ցուցում կամ ինչ որ ցանկություն եւ ցանկություն եւ վերջ։ Շատ լավ, սիրելի ռադիոլսողներ, ատդիտողներ, ձեզ տեղեկացնեմ, որ կենտրոնի հետ կապ հաստատելու համար կարող եք Facebook-ում կամ Instagram-ում փնտրել Dr. Fish Armenia հասցեն։ Խոսենք այդ խնդիրների մասին, հա, որոնք դուք նշեցիք, որ այ որոշակի խնդիրների դեպքում այս մեթոդը կարելի համարել շատ այսպես արդյունավետ, հա, տարբերակ։ Որոնք են դրանք։ Դրանք առհասարակ պրոցեդուրայի ազդեցության շրջանակը շատ լայն է, ինքը թե ազդում է բացենք, ինքը ազդում է թե մաշկային հիվանդությունների, թե անոթային հիվանդությունների, նյարդային անքնության ու մի շարք այլ խնդիրների դեպքում, անքնության դեպքում, օրինակ այցելելու դեպքում, հենց առաջին իսկ պրոցեդուրայից հետո հաճախորդները բոլորը զգում են ազդեցությունը, իսկ մաշկային խնդիրների դեպքում արդեն մի քանի պրոցեդուրա հարկավոր է, որպեսզի տարբերությունը երևա։ Այսինքն պարբերականությունը շատ անհատական է, կախված է թե ինչ խնդրի համար է իրականացվում պրոցեդուրան։ Այսինքն հնարավոր օրինակ մեկ պրոցեդուրայով սահմանափակվել։ Նու ցանկալի չէ, բայց եթե օրինակ ինչ որ ստրեսի համար, ստրեսին կանխարգելելու համար է ինքը արվում, հնարավոր է, որ մեկ պրոցեդուրայով նաև ինքը օգուտ տա։ Շատ լավ։ Ես խնդրում նաև այդ պարբերականության մասին խոսենք։ Չնայած նշեցիք, որ սա խիստ անհատական է, բնականաբար նաև խնդրի խորությունը այստեղ կապ ունի, հա, մարդու անհատականությունը, այստեղ շատ գործոններ կան, որոնք կարող են ազդել, հա, պարբերականության վրա, նաև կուրսի այսպես տևողության վրա։ Այնուամենայնիվ ձերիս պրակտիկան հաշվի առնելով, մոտավորապես քանի այսպես պրոցեդուրայից հետո մենք կարող ենք խոսել արդյունքի մասին, և հիմնականում ձեր պրակտիկան էլի հաշվի առնելով 5 տարին քիչ ժամանակահատված չէ, հա, մոտավոր որքան է յուրաքանչյուր պացիենտը գալիս միջինում։ Միջինում ամենաքիչ հաճախականությունը գալիս են 5 պրոցեդուրա, չնայած որ կան մարդիկ, որոնք գալիս են 1 պրոցեդուրա ուղղակի հանգստություն զգալու, ուղղակի հասկանալու համար ինչ է ընդհանրապես պրոցեդուրան իրենց ներկայացնում, բայց կոնկրետ խնդրի լուծման համար ամենաքիչ խորհուրդ տրվող քանակը դա 5 պրոցեդուրան է, հենց 5 պրոցեդուրայից էլ սկսում են փաթեթները։ Իսկ այսպիսի մի բան, քանի որ խնդիրները տարբեր են, յուրաքանչյուրին անհատական նաև մոտեցում է հիմնականում պահանջվում, այս դեպքում յուրաքանչյուր խնդրի համար տարբեր տեսակի ձկներ են օգտագործվում, թե ձուկը ինքն է որոշում, այսպես ասած, հա, որտեղից պետք է մոտենա եւ ինչպես պետք է ազդի։ Չէ, տեսեք, ձկները ազդեցության հիմնական մեթոդը սա է, իրենք ոտնաթաթերի տակ գոյություն ունեն նյարդային վերջավորություններ, նրանք միկրոտոկերով մերսում են այդ վերջավորությունները ու դրանց միջոցով ամբողջ մարմնի վրա իրենք կարողանում են ազդեցություն ունենալ։ Իսկ ոչ թե հիվանդություն են բժում, այլ հիվանդին։ Հա։ Իրենք ամբողջ մարմնի վրա, ուղեղի վրա, ցանկացած հիվանդության վրա իրենք ազդեցություն ունենում են, քանի որ նյարդերի վերջավորությունները հենց ոտնաթաթերի տակ են։ Իսկ մաշկային հիվանդությունների վերաբերյալ կարող եմ ասել, որ դա արդեն արտաքին խնդիր է, ու արտաքին խնդիրների դեպքում էլ ավելի լավ ազդեցություն է ունենում։ Եվ ավելի ակնառու։ Իհարկե։ Միայն ոտնաթաթերի շրջանում են նրանք, այսպես ասած, աշխատում, թե ձերքերի։ Ոչ, ձերքերի շրջանում են աշխատում, ուղղակի ոտնաթաթերի շրջանում ավելի արդյունավետ է, ձերքերի շրջանում իրենք հիմնականում որպես պիլինգ են աշխատում, այսինքն ինչ որ մեռած մաշկի մաքրում, մատնահարդարում, այսպես ասած։
Լավ, մի քիչ պրոցեդուրան խնդրում եմ ավելի այսպես ճակերտները բացացա, ներկայացնեք մեր ռադիոլսողներին։ Մարթը ունի ցանկություն, լսել է, գիտի արդեն, որ կա նման մեթոդ Հայաստանում, գործում է, հա, մոտենում է ձեզ, հաջորդիվ ինչ է կատարվում, սակայն մինչև, հա, այս այսպես ասած հարցից պատասխանելը, ես ուզում եմ բոլոր ռադիոլսողներին տեղեկացնել, որ դոկտոր Ֆիշ Արմենիայի հետ կապ հաստատելու համար կարող եք նույնանուն, հա, կայքեջը փնտրել Facebook-ում կամ Instagram-ում։ Այմա խնդրելու եմ արդեն այսպես մեր ռադիոլսողների համար մի քիչ ավելի բաց ներկայացնեք։ Իհարկե, տեսեք, այցելուն մոտենում է, եթե այդ պահին ունենում ենք ազատ նստատեղ, որը շատ հազվադեպ է լինում, որ հենց այդ նույն պահին կարողանում են նստել։ Իսկ նշյալ կայքերի միջոցով, կայքերի միջոցով ցանկալի է, որ գոնե 1 ժամ առաջ հերթագրվեն, մոտենում են առաջնահերթ, ստուգվում է մեր մասնագետը, ստուգում է այցելուի ոտնաթաթերը, քանի որ մեր ձկների համար հակացուցված է սնկային հիվանդությունները։ Նրանք այդ սնկային մանրեներից սատկում են, այսինքն իրենք չեն կարող դա բուժել, միակ մաշկային հիվանդությունը կարելի ասել, որ իրենք չեն բուժում։ Ընդհակառակը իրենք են տուժում։ Հա, իրենք տուժում են դրանից, ստուգվում է, եթե ինչ-որ այդպիսի բան չի նկատվում և այցելուն էլ փաստում է, որ ինքը չունի սնկային հիվանդություն, դրանից հետո այցելուի մասնագետ է աշխատում։ Բժշկական կրթություն ունեցող մասնագետ, որը որ արդեն 5 տարի է հենց աշխատում է մեզ մոտ ու բավականին փորձառու մասնագետ է։ Դրանից հետո այցելուն ախտահանում է իր ոտքերը աղի բարձր պարունակությամբ լուծույթով, որը որ ապահովում է գրեթե լիարժեք ախտահանում։ Ախտահանումից հետո 10 րոպե նստում է այդ աղաջրի մեջ, ոտքերը դնում է աղաջրի մեջ, ախտահանվում է եւ ախտահանվելուց հետո գնում է ձկներով լի ակվարիում։ Ոտքերը դնում է ակվարիումի մեջ, մինչեւ որքանն է ծածկվում։ Մինչեւ ծնկները կարելի ասել։ Կախված է հաճախորդի հասակից։ Ոտքերը դնում է ակվարիումի մեջ եւ 40 րոպե նստում է ակվարիումի մեջ։ Պրոցեդուրան իրականացնելուց հետո մենք սրահում ունենք հատուկ ոտնաթաթերի համար մերսող սարքեր, 20 րոպե հաճախորդը օգտվում է այդ սարքերից լիարժեք արդյունքը ապահովելու համար։ Ու էլ չի ուզում տուն գնալ։ Ու էլ չի ուզում։ Արդեն պարզ է։ Ցավ, դիսկոմֆորտ, կծել, որոշակի բաներ հնարավոր է այցելուի հետ։ Եվ ներողություն, ես ուզում եմ հասկանալ այդ ակվարիումի մեջ այդ պահին լինում է 1 պացիենտ։ Այո, ամեն ակվարիումը 1 պացիենտի համար է։ Դիսկոմֆորտ այսքան ժամանակ 5 տարվա մեջ եղել է միայն մի դեպքում, երբ որ հաճախորդը ունենում է անոթային հիվանդություն, մերսող սարքերը իրեն ցավ են պատճառում, այդ դեպքում կամ ցկները։ Ոչ ցկները, մերսող սարքերը ցավ են պատճառում, այդ դեպքում կամ շատ քիչ ռոպեով է նստում, կամ առհասարակ չի օգտվում մերսող սարքերից, քանի որ դիսկոմֆորտը ցանկալի չէ։ Իսկ ցկները կծել, ցավեցնել, չէ, բացարձակապես բացի ղուտուտից ոչի բան էլ չեք զգում։ Ոչ, հաճելի է դա։ Այո, շատ հաճելի է, հաճախորդները շատ անգամ մտածում են, որ դա տզրուկի պես է, բայց իրենք չեն կպնում մաշկին, իրենք ուղակի մերսում են ու իրենք չեն կանգնում մի տեղում, իրենք անընդհատ շարժման մեջ են, ոտքի ցանկացած հատված իրենք մերսում են։ Նույնիսկ այդ վերևի հատվածը մինչև ցիկ, այսքան որքանը որ ջրի մեջ է, բոլոր այո, այո, տեղերից օգտվում են իրենք։ Իրենք որքան մանրե, որքան բակտերիա որ գտնեն, իրենք դա ոչնչացնում են անպայման։ Մոտավոր քանի ձուկ է մեկ ակվարիումում։ Կոնկրետ թիվ ճիշտ ասած չեմ կարող ասել, բայց 30-ից 40 ձուկ մեկ ակվարիումում կա։ Առավել ցանկալի չէ, որովհետև արդեն կարող է եւ ցավ լինի այդ դեպքում։ Դիսկոմֆորտ արդեն իսկ լինի։ Իրենք մեծ ձկներ են, փոքր ձկներ են։ Նայեք, մեծ ասելով, իրենք երևի թե ամենամեծ ձուկը մեզ մոտ 3 սանտիմետր է։ Իրանք բավականին փոքրիկ են ու մեծամասնությունը ձագուկներ են, քանի որ ձագուկ ձկները ավելի ակտիվ են, ավելի հաշխուժ են ու ավելի շատ են սնունդ փնտրում, իսկ մարդու մաշկը իրենց համար հենց սնունդ է համարվում։ Այսինքն երկուստեք, այսպես ասած, շահերի բախում է լինում, հա, ձկների եւ մարդու համար։ Իրենց համար հենց ամենասիրելի սնունդն է իրենց մարդու մաշկը։ Շատ լավ, ունենք արդյոք տարիքային որոշակի առանձնահատկություններ, սահմանափակումներ, օրինակ այս տարիքից սկսված կամ այս ընթացքում չի կարելի։ Սահմանափակումներ չունենք տարիքային։ Երեխաները եւս կարող են օգտվել։ Իհարկե, երեխաները եւս կարող են օգտվել։ Երեխաների համար ինքը ավելի շատ զվարճալի պրոցեդուրա է, իսկ տարեցների համար ավելի շատ քունն է կարգավորում, նյարդային ֆոնն է կարգավորում։ Ոչ մի սահմանափակում չկա, բոլոր տարիքային խմբերի համար ունի ազդեցություն։ Իսկ մոտավորապես 1 ժամվա մասին կարող ենք խոսել։ Հա, 1 ժամ, հենց տևում է 1 ժամ։ Հաջորդ պրոցեդուրան որքան ժամանակ հետո պետք է արվի, բարբերականությունը ինչքան պիտի պահենք։
դե դա կախված է թե ինչ խնդիր պետք է լուծենք։ Մենք ունենք հաճախորդներ, որոնք ասեն ամեն օր, մենք նույնիսկ ունեցել ենք հաճախորդ, ով եկել է օրը 2 անգամ։ Դա ինչ որ վնաս հաճախորդին չի կարող պատճառել, բայց այստեղ պետք է խոսենք իմաստի մասին, որ ինչքանով է իմաստ ունի ամեն օր գալը կամ 2 օրը 1 գալը։ Պետք է հաճախորդը ներկայանա, ներկայացնի իր խնդիրը, թե ինչի համար է ինքը ուզում գալ, ու հաճախորդի հետ միասին կազմվի գրաֆիկ։ Շատ լավ։ Նաև հակացությունների մասին եմ ուզում խոսել։ Նշեցիք, որ ինքը գրեթե որևէ տեսակի վատ, այսպես ազդեցություն չի կարող ունենալ, բայց կան արդյոք որոշակի խնդիրներ, բացի սնկային հիվանդությունը, որոնց դեպքում այս մեթոդը կարելի ասել հակացուցվածը։ Տեսեք, հակացուցվածը հիմնականում, երբ որ ոտքի վրա առկա են բաց վերքեր, բաց վերքերի դեպքում առհասարակ չի կարելի պրոցեդուրա իրականացնել, այսպես ասած ժամանակավոր, հա, հարաբերական հակացումները։ Եվ սնկային հիվանդությունը արդեն նշեցի, որը որ վտանգավոր է ոչ թե այցելուի, այլ ձգնելի համար արդեն։ Իսկ հղիություն կերակրման ընթացքում կոնկոլոգիական հիվանդություններ սրանք չէ, բացարձակ խնդիր չեն ներկայացնում։ Հղիության համար շատ շատ լավ է ու բավարարվում է անաշրջանառությունը, որը հղիների համար շատ լավ ազդեցություն ունի։ Չենք մոռանում Facebook-ում կամ Instagram-ում փնտրել Dr. Fish Armenia հասցեն, մեզ ուզող բոլոր հարցերը ուղել, նաև հերթագրվել, ինչպես արդեն հյուրը նշեց, ցանկալի է նախապես հերթագրվել, որպեսզի կուտակումներից և այսպես սպասելուց, հա, ապահովագրվենք։ Նաև ուզում եմ խոսենք հիգենայի մասին, հա։ Վերջին 2 տարվա ընթացքում թերևս մենք կարող ենք ասել, որ այս ոլորտը ամենապահանջված, ամենակարևոր և ամենայսպես շահարգվող, հա, թեման է։ Եվ հաշվի առնելով ստեղծված, հա, համաճարակային իրավիճակը, շատ կարևոր է նաև հասկանալ, թե որքանով է պահպանվում սանիտարահիգենիկ նորմերը, մանավանդ երբ սա առողջության հետ է նաև կապված։ Ջուրը փոխվում է, չի փոխվում, ձկները սրանից հետո իրենք մնում են կենթանի, նորից մյուս այցելուի հետ են աշխատում, արդյոք կարող են նրանք վարակի փոխանակման փոխադրող միջոց դառնալ, մի փոքր նաև այս մասին։ Տեսեք, ես պրոցեդուրայի ընթացքի մեջ նշեցի, որ ցանկացած հաճախորդ մինչև ձկների ակվարիումին մոտենալը ախտահանվում է հատուկ աղով, լուծույթով, դա ապահովում է բավականին բարձր տոկոսով մանրեների ոչնչացում, իսկ ձկները իրենք սանիտար ձկներ են, այսինքն երբ որ ակվարիումի մեջ ինչ-որ բակտերիա, մանրե կամ ինչ-որ հիվանդության հարուցիչ է լինում, իրանք միանգամից ոչնչացնում են, և իրենցից այլ ձկան կամ իրենցից մարդու ոչ մի տեսակի բակտերիա չի փոխանցվում։ Այսինքն իրենք նախորդ պացիենտի խնդիրը հաջորդ պացիենտին փոխադրելու ոչ այդպեսի տարբերակցություն ենք, իրենք նույնիսկ եթե ակվարիումի մեջ կա հիվանդ ձուկ կամ արդեն որը որ տարիքով ավելի մեծ է ու ավելի թույլ է, իրենք ոչնչացնում են այդ ձկանը, որպեսզի իրենք բոլորը լինեն առողջ ձկներ։ Իրենց մոտ այդպեսի համակեցություն է։ Իսկ ինչ ձկներ են դրանք, ինչով են դրանք տարբերվում այլ տեսակներից, ինչպես են դրանց ընտրվում։ Ես ֆիլտրացիայի մեջ մոռացա մի բան նշել, մեզ մոտ 24 ժամ իրականացվում է երկաստիճան ֆիլտրացիա, և ակվարիումների ջուրը փոխվում է օրը 3 անգամ, իսկ ձկները չեն փոխվում, իրենք նույնն են, բայց նշեցի, որ իրենք սանիտար են և ոչ մի վտանգ չեն ներկայացնում։ Ձկները բերված են Իսրայելից, ցանկացած օնլայն հարթակում, երբ որ փնտրեք Dr. Fish, կբերի Gara Rufa, հենց այդ ձկներն են, որոնք որ ներկայացված են մեր սրահում, միակ դոկտոր ձկներն են ամբողջ աշխարհում, այլ տեսակի այդպիսի ձուկ գոյություն չունի։ Եվ մեր սրահում նաև կգտնեք ներմուծման փաստաթուղթը, որը որ փաստում է, որ հենց այդ տեսակի ձկներն են մեզ մոտ ներկայացված։ Իսկ սրանք հատուկ ձկներ են։ Իհարկե։ Իսկ իրենք ինչքան ժամանակ են ապրում։ Իրենց կյանքի տևողությունը կախված է արդեն հիվանդությունից, իրենց ակտիվությունից, իրենց բնակման պայմաններից, իրենց համար պարտադիր է, որ 24 ժամ միացված լինի օդ, որովհետև իրենք մի ակվարիումի մեջ շատ են և պետք է անթատ օդ ստանան։ Բայց ինչ-որ կոնկրետ ցուցանիշ չեմ կարող նշել, թե ինչքան է իրենց կյանքի շրջանը տևում։ Կախված է, թե ինչ կյանք են վարում, այսպես ասած։ Չնայած նշեցիք, որ մեկ ակվարիում մեկ պացիենտ է, հա, սպասարկվում, բայց ընդհանուր սրահում մինչև քանի պացիենտ կարող է լինել, և արդյոք նրանք առանձին տեղերում են, թե բոլորը մեկ սրահում են։ Ընդհանուր սրահում կարող է լինել այս պահի դրությամբ 2 պացիենտ, բայց պահանջարկից ելնելով շատ շուտով լինելու արդեն 4 պացիենտի հնարավորություն, որոնք կարող են միաժամանակ օգտվել ծառայությունից։ Իսկ այն պահանջվողը սոցիալական հեռավորություն, հենց COVID-ի հետ պայմանավորված նորմերը, բոլոր ակվարիումների իրարից դրված են 1.5 մետր հեռավորության վրա։
Սա եւս կարևոր գործոն է, որը պետք է ուշադրություն դարձնենք։ Հիշեցնեմ, դոկտոր Ֆիշարմենիա ենք փնտրելու Facebook-յան կամ Instagram-յան հարթակում, այստեղ ստանալու ենք մեզ ուզող բոլոր հարցերի պատասխանները, նաեւ անհրաժեշտության դեպքում հերթագրվելու ենք։ Մի շատ-շատ կարևոր հարց, որ թերևս մեր սոցիալական իրավիճակը հաշվի առնելով բավական արդիական է, որքանով է հասանելի այս ծառայությունը միջին վիճակագրական, հա, կենսակերպ, կենսամակարդակ ունեցող մեր հայրենակիցների համար։ Տեսեք, ընդհանրապես գներ նշեք, եթե իհարկե չեք ուզում, պարզապես հասանելիության մակարդակն է։ Չէ, գներ նշելու խնդիր չունենք, տեսեք, մեր մոտ այսպեսի արված, մենք մեր հայրենակիցներին աջակցելու համար առհասարակ մեզ մոտ պրոցեդուրան արժե 1 պրոցեդուրան 7000 դրամ։ Բայց մենք տնտեսական վիճակը հաշվի առնելով որոշում ենք կայացրել, որ պիտի 1 պրոցեդուրան Հայաստանում բնակվող քաղաքացու համար լինի 3000 դրամ, իսկ փաթեթ վերցնելու դեպքում արդեն պրոցեդուրան ձեռքվում է 2000 դրամ։ Այսինքն, եթե հաշվենք առանց փաթեթի 1-10 պրոցեդուրան անում է 30000, ապա փաթեթի դեպքում 10000 դրամ արդեն ձեռքվում է։ Բավական հաճելի եւ հասանելի տարբերակ է։ Մեր բոլոր հաճախորդներն նշում են, որ շատ հասանելի ու մաճելի է։ Այս դեպքում մենք նաև կարող ենք խոսել, այսպես ասած, համակցված պեդիկյուրի մասին, հա, ոտքերի դեպքում, որը մանավանդ այս շրջանում, երբ բոլորը բաց են հագնում ոտքերը, շատ այսպես արդիական է, լուծում ենք եւ էսթետիկ եւ առողջական խնդիրը համատեղ։ Շատ հաճախորդներ ունենք, որ հենց էսթետիկայի համար էլ մոտենում են մեզ մոտ, եթե պետք է գնան ինչ-որ գեղեցկության սրահ ապարատային մանիկյուրանեն, որը որ այդքան էլ հաճելի պրոցեդուրա չի, ինչքան մեր պրոցեդուրան, եւ միավորում է եւ, չգիտեմ, ռելաքս է եւ հաճելին եւ գեղեցիկը եւ օգտակարը։ Շատ լավ, եթե ավելացնելու ոչինչ չունեք, ուզում եմ շնորհակալություն հայտնել, հա, հետաքրքիր զրույցի համար։ Հուսով եմ, որ այն ռադիոլսոններն, ովքեր տեղյակ չեն, նման ծառայություններ կա եւ մատուցվում է նաեւ մեր երկրում, տեղեկացան եւ կողորթվեն, հա, դեպի առողջը, դեպի հաճելին, դեպի գեղեցիկը։ Շնորհակալություն, սիրելի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, ձեզ եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հյուրընկալել էի դոկտոր Ֆիշ ձկնաբուժական կենտրոնի տնօրեն Աննա Գևորքյանին։ Ես Տաթևար Աքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, մենք հանդիպելու ենք նաեւ մյուս շաբաթ, ցտեսություն։